Արցախի հանրապետության նախագահի հրամանագիրը։ Ղարաբաղ Տելեկոմ փակբաժնետիրական ընկերության կառավարման լիազորությունները Արցախի հանրապետության էկոնոմիկայի եւ արտադրական ինքնակառուցվածքի նախարարությանը վերաբահելու մասին։ Հաշվի առնելով 2020 թվականի սեպտեմբերի 27-ից Ադրբեջանի հանրապետության կողմից Արցախի հանրապետության դեմ սանձարձված լայնածավալ զինվաճարձակմանը դիմակայելու նպատակով Արցախի հանրապետության զինված ուժերի եւ տնտեսության զորավարային ծավալման համար առավելագույն բարենպաստ պայմաններ ստեղծելու անհրաժեշտությունը, կարևորելով Արցախի հանրապետության դեմ իրականացող զինված արձակման պայմաններում անխափան եւ հակառակորդի ճշնամական միջամտությունից ձերծ կապ ապահովելու անհրաժեշտությունը, այդտեղ զինված ուժերի եւ մյուս ծառայությունների միջև նպատակ ունենալով ապահովել պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների բնականոն գործունեությունն ու մարդկանց կյանքի եւ անվտանգության պաշտպանությունը, ղեկավարվելով ռազմական դրության իրավական ռեժիմի օրենքի 8-րդ եւ 10-րդ հոդվածներով որոշում են։ Ռազմական դրության ամբողջ ժամկետի ընթացքում Արցախի հանրապետության տարածքում ավանդորեն գերիշխող օպերատորի Ղարաբաղ Տելեկոմ փակբաժնետիրական ընկերության կառավարման լիազորությունները սահմանափակել, դրան վերապահել Արցախի հանրապետության էկոնոմիկայի եւ արտադրական ինքնակառուցվածքների նախարարությանը։ Սույն հրամանագիրը ուժի մեջ է մտնում ստորագրման պահից։ Ես ստորագրում եմ այդ հրամանագիրը։ Ես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել առաջին հերթին ներդրողներին, սեփականատերին, որոնք այս տարիների ընթացքում ապահովել են բնականոն գործունեություն Արցախում, ունեցել են շատ բարի դրացիական համագործակցության մթնոլորտ։ Ղարաբաղ Տելեկոմը մասնակցել է մեր բազմաթիվ բարեգործական ծրագրերի, առողջապահական համակարգեր, գյուղատնտեսության բնագավառ եւ այլ ուղղություններ, եւ ընդհանուր առմամբ մեր բոլոր դիմումները հիմնականում հարգվել է, բայց սա ելնում ենք ստեղծված իրավիճակից։ Իհարկե հետագայում մենք պատերազմական իրավիճակից դուրս գալու ընթացքում քննարկում ենք ունենալու հետագա համագործակցությունը սեփականատերերի հետ։ Մենք հարգում ենք սեփականության իրավունքը, որը պաշտպանված է սահմանադրությամբ, բայց նաև իրավիճակը նման պահանջ է մեր առջև դնում։ Մենք ունեցել ենք խնդիրներ, պարոն Օդաբաշյան, իհարկե կա հիմնավորումներ, բայց նաև մյուս կողմից, որպես երկիր, մենք պարտավոր ենք նման իրավիճակները կանխատեսել եւ ժամանակին քայլեր ձեռնարկել։ Կարող Արամանյանը նշանակում է տոնորեն, դու ձևավորում ես թիմ, որը պետք է ներկայացնել նաև քայլերի հերթականություն։